մեր հյուրանոցում կա սուրճ, թեյ, կաթ չկա, առաջացնում եք այդպեսից մեկը, սուրճ, սուրճ, դառը, թե շաքարով, առանց շաքարի, հա, որտեղ դա մրցակիցների ջրաղացից ջուր կարող է լսել, սուրճ, լավ հասանք, փորձարկեցի Երևանի փողոցների իմացությունը, թե ոնց կարելի է գտնել ավելի կարճ ճանապարհը։ Իմիջայլոց հետաքրքիր էսպիսի դետալ է, երեկ հյուսային պողոտայով էի քայլում էի Խաչատուր Սուքիասյանի հետ, եւ մայթերը այդ փողոց ինչ-որ մեկ փոքր մեքենայով մաքրում էին, ասում հետաքրքիր է, որ չեն կարող մաքրել այն ժամանակ, երբ որ մարդ չկա գիշեր, բայց ես եկային եզրակացության, որ մաքրում են այն ժամանակ, երբ որ շատ մեծ թվով մարդիկ կա, որ տեսեք, որ տեսեք մաքրում, իրականում ոչ թե մաքրում են, համենայն դեպս տենց է տպավորություն, որ իրականում ոչ թե մաքրում են, այլ ուղղակի այսպիսի ժամանակակից լեզվով ասած ֆլեշ մոբ են անում քաղաքապետական մակարդակով։ Հետո Ադնակլասնիկում այդ նկարները 5-ից փակած չեն ստանում։ Սկսվել է հավատում։ Չէ, սա ոնց որ արդեն նման էր սկսվելուն, դրա համար մի հատ հայտարարեն, որ սկսվել է ու հենց սկսվի էլի։ Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ։ Բարև ձեզ։ Եվ այսօր ես ներողություն օպերատորները չեն լսում։ Լսում են օպերատորները արդեն։ Լսողության պահը կա։ Լսում ես։ Հա, այդ բացումի պայծ կսենք, հա, ելվեն։ Դուք դիտում եք Արմ Կոմեդի հյուրանոց նոր Անդրանիկ ռազմարինասիրական հաղորդման առաջին էպիզոդը, եւ այսօրվա մեր հյուրն է Նիկոլ Փաշինյանը։ Ֆորմալ պետքա ձեզ գրանցենք մեր հյուրանոցում, ինչպես մեր հյուրանոցը իր կանոններ ունի, այնտեղ ընդհանուր մի քանի անկետային ոչինչ սերքս ունեք սոցկարտի համար, հիշում եք անգիր։ Ճիշտն ասած հիշում եի, բայց ճանապարհին լարված էի, մոռացա։ Ինչ փոքր հիշում եք։ Քաղաքացիություն, Հայաստանի Հանրապետություն, կուսակցական պատկանելություն կամ դաշինք, անկուսակցական եմ, Հայազգային կոնգրես քաղաքական շարժման մասնակից։ Անկուսակցական եք փաստորեն։ Այո։ Որքան եք պլանավորում մնալ Հայաստանում։ Ընդմիշտ։ Իսկ նպատակը Հայաստանում նպատակը։ Գիտեք, այդ նպատակը իմ հրապարակային գործունեության մեջ արտացոլված է, որը ես սկսած լրագրող, լրագրական գործունեությամբ զբաղվելուց, նպատակը Հայաստանը դարձնել ազատ եւ երջանիկ երկիր, ինչ նկատի ունեմ, որ երբ որ մենք բացում ենք մեր երկրի սահմանադրությունը եւ կարդում ենք գեղեցիկ հոդվածներ, երբ որ մենք պատուհանից դուրս նայենք եւ դուրս գանք փողոց, այդ գեղեցկությունը տեսնենք նաեւ իրականությամբ։ Այդքան չի գրում ես գրիչը, բայց ես նա սխմում եմ, որ սենց տպվի ու մնա։ Եվ այսպես դուք ազգային ժողովում եք արդեն, ո՞նց է զգում այդքան հանրապետական մոտիկից տեսնելով։ Ինչո՞ս ենս նոր հետաքրքիր։ Ես ինձ թվում ա պետք ա հանրապետականիներին հարցնել, այդքան հանրապետական ոնց ազգում ինձ այդքան մոտիկից տեսնում եք։ Ինչո՞ւ է դժվար չի կռահել։ Հիմա ձեր քաղաքական օպոնենտներին մոտիկից տեսնում եք, ամեն օր շփվում եք, ինչ որ մարդկային գծեր բացահայտել եք իրանց մոտ։ Ու ես իմ քաղաքական օպոնենտներին այդքան շատ ոչ շատերին եմ այդքան մոտիկից տեսնում, որովհետև չէ, գալիս են, բայց քաղաքական թիվ 1 օպոնենտին դեռևս տեսնելու առիթ չեմ ունեցել, խոսքը Սերժ Սարգսյանի մասին է, եւ էլի մի քանի օկու, այո, կան ներկա են քաղաքական օպոնենտներ, առայժմ որևէ նոր բան հայտնելու չունեմ։ Ոնց փոխել ինչ որ լավ բան, ինչ որ լավ բան ստեղծել, սարքել մի երկրում, որտեղ մարդկանց մեծ մասը սերիալը նայում ու ռաբի զիրաշտությունն է լսում։ Իսկ գիտեք, եկեք նայենք, թե այդ սերիալի ծագումնաբանությունը ոնց սերիալը գրավեց եթեր, ինչպես դա տեղի։ Հին մեքսիկացիները։ Հին մեքսիկացիները դրանք օրվա մեջ մի սերիալ էր կես ժամ, որը միշտ էլ կարող է լինել։ Բայց լավ դիտվում էր, օրինակ Սանտա Բարբարան նայում ենք, երբ որ նորմալ լավ դիտվում էր, բայց ես եւ Ռուսաստանում եւ Հայաստանում պոստսովետական տարածքում եթերը մի ժամանակ լցված էր հասարակական քաղաքական հաղորդումով, լրատվությամբ հետաքրքիր։ Երբ որ հայտնի քաղաքական պատճառներով այդ քաղաքական թոք շոուները, որտեղ մտքեր էին հնչում, եթերից դուրս մնացին, դա եթերը պետքա լսնել, չէ՞, ոչ են կարող ժամացույց ցույց տալ։
մարդը սկսում է ապրել ոչ թե ինքը իր հոգսով, այլ սերիալի հերոսի հոգսով։ Բայց տեսնես այդ Աննայի գործերը ինչ եղավ։ Բայց գոնե Աննան ընդունվեց համալսարան, ինան արդեն չի ուզում իր երեխան։ Որը փորված է այս փողոցներում, բայց Աննայից տուն կարան ընտրական շարք բերեն, դա չի լինում, չէ՞։ Ասենք Աննան կապրեր այդ խնդրը։ Եվ նաև, հա, այնտեղ ամեն ինչ արդարությունը միշտ հաղթում է, չէ՞, եւ այդ արդարության հաղթանակի զգացողությունը հերոստայգրաններից հորդում է դեպի արդարության։ Ես ունենք ուղղակի 5 ռուբրիկա ունենք, պետք է բոլոր հարցերին, եթե շատ կարևոր բան ունենք, ասեք թե մոռացա։ Օկեյ։ Ձեր 5 ամենադրական էմոցիաներ առաջացնող հանրապետականները։ Համեմատաբար, առավել adekvat, հա։ Հա, որ ասենք հաճելի է այդ։ Չենք ասում սիրված, չենք ասում լաբակուին։ Բայց ասենք ում հետ առավել հեշտ է աշխատել, ավելի շատ օգտակար է աշխատել։ Գիտեք, ինձ դրական էմոցիաներ են առաջացնում են հանրապետականները, ովքեր խորհրդային միության տարիներին պայքարել են Հայաստանի հանրապետության անկախության համար։ Նաև անուններ գուցե կարելի է թվել Աշոտ Նավասարդյանը, Ռազմիկ Զոհրաբյանը, ներողություն, Ռազմիկ Մարկոսյանը, եւ էլի Հայկազ, դրական դրական էմոցիաներ առաջացնում են դիսիդենտները։ Լավ, այստեղ ունենք սենց ավելի շատ անձնական edge, սպորտով զբաղվում եք, չէ՞, ժամանակ լինում է սպորտով զբաղվում։ Այո, երբեմն զբաղվում եմ, ես վերջերս կարծես սովորություն էի ձեռք բերել կորտ այցելել եւ տենիս խաղալ կամ սովորել տենիս խաղալ, բայց հիմա ժամանակի բերումով այդքան էլ նորից ընդհատվել է, ընդմիջվել է։ Այն ամենաշոկ եղանակին էի փաստորեն գնում։ Հա, դժվար։ Այո, դժվար էր, երեկոյան ժամերին էի գնում։ Հա։ Եվ լավ էր։ Ֆուտբոլը նայեցի կենորը Բուլղարիայի հետ խաղա։ Ճիշտն ասած, այո, ոչ ամբողջությամբ, բայց հիմնականում նայել եմ։ Այն անհամ պահերը, տեսա։ Օրինակ երեք անհամ մեկնաբանը ինձ ասաց, որ մեր ֆուտբոլիստը ինչ որ երեխա է, բայց ես այդ պահը ճիշտն ասած անկեղծ ասած չտեսա։ Երեխան երեք խոստովանեց, ասեց, որ դիտավորյալ էր գնդակը ուշ տալիս, որ ժամանակ ձգի, եւ ոնց որ ասաց ներում է, Գևոր Ղազարյանն էլ իր Facebook-ի էջում ներողություններ խնդրել, ոնց որ կարծես թե ընդունեց իր մեղքը, բայց ամեն դեպքում Այդ դեպքում մեր սուրճը ոնց որ չեկա, երևի առանց շաքարի սուրճ ոնց որ չունենք, հա, երևի տակոս։ Երևի մաքսատանը, քանի որ շաքար չկա մեջը, մաքսատանը բռնագրավել են։ Լավ, խոհարարական հարց, այ Նիկոլ Փաշինյան ունի հատուկ բաղադրատոմս, ինչ որ մոտեցումներ խորոված պատրաստելուն, ինչ որ մենք ասում հատուկ նոտա ինչ որ տալիս եք ձեր պատրաստած խորովածին։ Գիտեք ինչ, ես խոհարարական գործում գործի սիրահար եմ, ես սիրում եմ պատրաստել, ու հատկապես բանտում շատ լավ էր դա ստացվում, բանտում պատրաստում էի, բայց խորոված չկար։ Չէ, բանտում խորոված չկար, ես նկատի ունեի, իսկ խորովածը սովորաբար խորոված ես ինքս խորոված չեմ պատրաստում, որովհետև եղբայրս է շատ լավ խորոված, անզուգական խորոված է պատրաստում, և այդ պատճառով ես խորովածի պարագայում այդ իրավունքը զիջում եմ։ Մենք մա տեսություն ունենք, որ չասենք ռաբիզ, ասենք ադրբեջանական ելևէջներով երաշտությունը ուղակի կապ ունի ընտրակաշարքի հետ։ Ահա։ Այսինքն, որ Շուբերտ լսողը այդքան էլ հակված չի լինի ընտրակաշարք վերցնել։ Այդ դրան ո՞նց եք նայում։ Գիտեք ինչ, ես վերջերս կարծես թե այդ ես կվերցնեի Շուբերտ լսողներն էին, ովքեր բաց նամակով դիմում էին ինչ որ մի մարդու, խնդրելով նրան հետ չվերցնել պատգամավորական մանդատը, եւ բազմաթիվ Շուբերտ լսող մարդկանց պահվածք ենք մենք տեսել, օրինակ մարտի 1-ից առաջ, մարտի 1-ից հետո, այնպես որ ես հավաստիացնում եմ ձեզ, որ Հայաստանում մնացեք Շուբերտ։ Չէ, Հայաստանում բազմաթիվ մարտիկ կան, ովքեր Շուբերտի մասին չեն էլ լսել, բայց ընտրակաշարք չեն վերցնում, եւ կան բազմաթիվ մարտիկ, ովքեր Շուբերտ լսում են եւ ընտրակաշարք վերցնում են։ Հաջորդ էջը վերնագրեր են։ Հիմա, քանի որ կան սենց բում է տեղի ունենում լրատվամիջոցների, սենց նաև բում է տեղի ունենում վերնագրերի տարբեր հոդվածների, եւ ավելի
ավելի սյուր վերնագրեր են մարդիկ հորնում, որպեսի ուշադրություն գրավել, որպեսի մարդիկ կլիկ անեն։ Կլիկա վասկն ա սկսվել, թերթերն էլ ավանդական ինչ-որ հետաքրքիր վերնագրեր են, մենք 5 հատ վերնագիր ենք պատրաստել, որոնցից մի քանի հատը իսկական են, մի քանի հատը մենք ենք հնարել, կամ գուցե ոչ մեկ իսկական չի, կամ բոլորը մենք ենք հնարել։ Ձեր առաջադրանքն է կռահել, արդյոք իսկական է թե ոչ։ Ուրեմն առաջինը կոնգրեսը քնահարամ է անում ազգային ժողովին։ Ահա հայկական ժամանակի վերնագիրն է, այդ ո՞նց ստացվեց։ Կայթում է հայկական ժամանակն, արեք։ Ես ճիշտ ասած վերնագիրն եմ կարդացել, որովհետև ժամը դա 3-ը։ Դու քնահարամ եք անում այս ժամը։ Չէ, լրագրողը նկատի ունեցել, որ երբ որ ազգային կոնգրեսի բացակայության պայմաններում ազգային ժողովի մեծամասնությունը հանգիստ ննջում էր, դե դա նորություն չի համարվում։ Հանցավոր աշխարհը կաջակցի, այսինչ անեն, այն կարևոր չի, բայց այդպես վերնագիրը, հա, որ հանցավոր ես այդ վերնագիրը նույնպես հիշում եմ, դա նույնպես իրական։ Հա, այսինքն իրական։ Այսինքն դրոշ կարող հիշել որ լրատվամիջոցում, բայց հանցագործ աշխարհը հավաքվում է, մամլո հաղորդագրություն ա գրում իրանց մեյլից, հանցավոր աշխարհը shnik@gmail.com ու sense բոլոր տեղեկանում են, պաշտոնապես աջակցում են։ Լրագրողը իմանում հանցավոր աշխարհի դիրքորոշումը։ Այդ շատ հետաքրքիր հարց է, սովորաբար հանցավոր աշխարհի դիրքորոշումը իմանում են իշխանությունները եւ ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայություն, կամ իրենք են ձևավորում այդ դիրքորոշումը եւ համապատասխանաբար շրջանառության մեջ են դնում։ Առողջապահության նախարարը 2-0 առողջապահության նախարարը անում է կոչանում մասամբ օրինականացնել մարիխուանան։ Ու մասամբ Այդ վերնագիրը ես չգիտեմ Հայաստան հասել է թե չէ, բայց աշխարհի բազմաթիվ երկրներում նման վերնագիրը շատ սովորական կդիտվեր, բայց չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը այդպիսի Մասամբ հոլանդիան մասամբ իսկական չի, կարծում եմ իսկական չի։ Ճիշտ է, ճիշտ է, 3-0 Իսկ ձեր կարծիքով ինչ կլներ, եթե դա արվեր, ինչպես կփոխվեր հասարակությունը։ Եթե դա արվեր, եթե առողջապահության նախարարությունը, եթե նման նախարարությունը, եթե նման հայտարարությամբ հանդես գար, առաջին ռազմահայրենասիրական ճակատը ամեն ինչ կաներ մի քանի ժամում նրան պաշտոնան կանելու համար եւ սկզբունքորեն ճիշտ էլ կաներ։ Օկեյ, այս մեկը մի քիչ դաժան է, ընտրությունների շրջանից է, Երևանում ընտրակաշարքից մարդ է մահացել։ Ես հիշում եմ նման պատմություն նույնպես, նման որ ոչ թե ընտրակաշարքից, այլ նրանից, որ իրեն ընտրակաշարք չէին։ Բայց այս վերնագիրը, այս տեսքով։ Այս տեսքով կար։ Այս տեսքով դժվար է ասել, կարծում եմ ոչ։ Չեք կարդում հայկական ժամանակ։ Հա, վերնագիրը հենց այդպես է, բայց ձեր հիշած պատմություններ, որ մի կնոջը ցերեկը խոստացել էին եւ երեկոյան պատմում այդպես էր ավ։ Եվ վերջում ճանապարհային ոստիկանությունը նպաստում է երթևեկության բարելավմանը։ Նու, եթե նույնիսկ նման վերնագիր եղել, դա ֆանտաստիկայի ոլորտից է, առնվազն, որովհետև շատ բարի վերնագիր է, ինչի՞ չեք ուզում, որ սենց իրական լինի այդ վերնագիրը։ Դե, ու քանի որ շատ բարի է, շատ հնարավոր է, որ դա եղել է։ Բայց չէ, չի եղել։ Չի եղել։ Ամեն դեպքում 3-2 հոգուտ Նիկոլ Փաշինյանի։ Իսկ ձեզ կանգնացնում են պետավտոտեսի։ Հա, որ կանգնացնում են, մեկ էլ տեսնում Նիկոլ Փաշինյանն է։ Այո, իհարկե կանգնացնում։ Հա, խախտում եք փաստորեն։ Չէ, թե հենց ընը, օրինակ ինձ ընը հենց ընենց կանգնացրեցին, ստուգում էին ապան վերջ։ Ես սովորաբար երբ ինքս եմ մեքենան վարում, շատ կարգապահ վարորդ եմ եւ աշխատում եմ ծայրահեղ կարգապահ լինել։ Իհարկե լինում է, որ կանգնացնում են, բայց որևէ խնդիր չի առաջացել։ Ամեն դեպքում միջև հիմա երբևէ չեմ տուգանվել։ Շատերի համար դու ժողովրդական հերոս եք, այդ իրանցից չեք զգում նման վերաբերմունք։ Ես կարող եմ ասել, որ ինձ վատ չեն վերաբերում։ Որովհետև իդեպ են, հա, գրաֆիտին, տեսել եք ձեր գրաֆիտին Երևանում։ Ես անձամբ դա չեմ տեսել անկեղծ ասել, բայց թերթերում եւ ինտերնետում տեսել։ Որովհետև դա ոնց է սենց հայտնի, ճանաչված եւ սիրված լինելու, սենց ամենաանկեղծ դրսեւորումն է։ Չեգևարայացում։ Հա, Չեգևարայացում նա Նիկոլ Փաշինյանի, ոնց եք դրան վերաբերվում։ Հույս ունեմ արդարացնել սպասելիքն։ Օկեյ։ Շատ լավ։ Ինչ հետաքրքիր բան է կատարվում ազգային ժողովում, ինչ
Միգուցե բամբասանքներ, ասեկոսներ կան, որ մեզ չեն ասում։ Ռաֆին մանդատը դրեցով ա գալու փոխարեն։ Ընդհանրապես ես փորձում եմ ցանկացած տիպի բամբասանքից եւ ասեկոսի չմասնակցել։ Հնարավոր է խուսափել դրանից, ասենք։ Այո, իհարկե հնարավոր է, երբ որ չես մասնակցում դրան, խուսափում ես անկախ նրանից, ոչ միայն ազգային ժողովում, այլև ընդհանրապես։ Այս ամենաճիշտ ժանրն է։ Լավ, միհանդա ճիշտ է, որ մի քանի պատգամավոր որ արդեն iPhone 5 ունեն։ Դե չգիտի, չգիտեմ անկեղծ ասած։ Չեք տեսել ոչինչ։ Որտեղ ասում են, որ մի քանի հայ առաջինը։ Լավ, ես ընդամենը 3 չի առաջորդն եմ տեսել այդպիսի լուր, որ արդեն iPhone 5 կա։ Դե ոնց չունենան։ Դե նշանակում է, եթե լուրը կա, նշանակում է դրանից առաջ արդեն ինչ-որ մարդիկ Հայաստանում ունեցել է։ Նիկոլ ջան, երբ օրինակ ելույթ եք ունենում, այն լավ սուր ելույթների, սենց կանգնում եք, սենց նայում եք ու սենց մզծնում եք, հա, սենց կառավարությանը, ամենասուր ու ինչ որ սենց զգում եք, ինչ որ արձագանք կամ ինչ որ կարմրել կամ ինչ որ սենց բան։ Լավ, ասենք ավելի կարևոր հարցերին, մենք բլից հարցեր ենք ձեզ համար պատասխանել, կարծում եմ ազգին հետաքրքիր կլինի մասնապես։ Լսեք, ձեր կարծիքով ով ավելի ուժեղ, Չակ Նորիսը թե Շվարցնեգերը։ Թե ուցե Լևոն Տեր-Պետրոսյանը։ Բրյուսլին։ Գոր Վարդանյանը։ Գիտեք, ռազմահայրենի։ Լավ, այդ հարցին փորձեմ, ամեն դեպս կարող եմ ասեմ, որ Բրյուսլին ամենա հետաքրքիր եւ սիրված հերոսներից մեկն է եւ ամեն դեպս նրա կյանքը, կենսագրությունը, անցած ճանապարհը եւ ամեն այն ինչ որ ինքը մտածել է, դա շատ հայ հասարակության զարգացման։ Իմիջայլուց այո, ես հիշում եմ, ես երբ որ Իջևանում էի, այն ժամանակ մենք չգիտենք, որ նա Բրյուսլինն է, մենք գիտենք Բրուսլինն է։ Այո։ Եվ իսկապես, երբ որ արդեն այդ տեսամագնիտոֆոնների հնարավորությունը կար, դա ինչ որ իմաստով իրեք հեղափոխական նշանակություն ունեցավ։ Դուք հասցրել եք նունչակներ ունենալ, թե արդեն ավելի տարիքով։ Լավ, այս այո, ճիշտ ասած դա ունեցե եղբայրներս են ունեցել, դա ես հասցրել եմ շոշափել։ Լավ, մյուս վերջ մի երկու շաբաթ առաջ էլ միջայլ որթից նվեր է ստացել այդ։ Լավ, բլիցային հարցեր մի քիչ ավելի բլիցային դարձնենք, ով է ավելի ավելի ծիտ, Անջելինա Ժոլին թե Քիմ Քարդաշյանը։ Ոնց որ Չակուչով գլխից տաս, որ ասում ես Անջելինա Ժոլին, Ժոլին Չակուչի այն սուր կողմը, ոնց որ գլխի Ժոլին։ Նարեկը վստահա, որ Ժոլի պետք է կարդացվի։ Ժոլի թե Ժոլի, օքեյ։ Գիտեք, ես այդ հարցին ձեռնում։ Որպես օրենսդիր, ճիշտ Անջելի Ժոլին թե Ժոլի։ Որպես օրենսդիր, ինձ համար բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ։ Որն է ավելի մեծ ճարիք, Շաքարի Մենաշնորը թե հայկական սերիալները։ Շաքարի Մենաշնորը եւ անհամ սերիալները դրանք իհարկե հավասարապես վնասում են Հայաստանի Հանրապետության։ Ու վերջի բլիցարտ, որտեղ է պետք հանգստանալ, Քոբուլեթի թե Սևան։ Սևան, իհարկե Սևան, բայց պետք է այնպես անել, որ Սևանում գոնե մարդավայել հանգստանալու պայմաններ լինեն։ Բայց ռազմահայրենասիրական հարցը մեկա չեն կարող լուծել։ Չէ, ռազմահայրենասիրական չի, գիտեք, ռազմահայրենասիրականի խնդիր չի, այնուամենայնիվ կարմրա հայրենասիրականը։ Ոչ էլ կարմրա հայրենասիրական, ես օրինակ Սևանում շատ հաճելիորեն հանգիստ, նորմալ հանգստանալու փորձ ունեմ, այս տարի էլ հանգստացել ենք ընտանիքով Սևանում եւ գոհ եմ։ Եվ բայց տեսել եմ նաեւ այն պրոբլեմ, այդ առափնյա պրոբլեմ, այդ ձեր ասած այդ ռաբիզ երաշտությունը, այդ հակահիգենիկ վիճակը։ Որ պետքական Նիվայի 5, չէ, 3 դռներն էլ բաց են։ Միջառոցը այդ կարգավորման նաեւ որ այս դրական կարգավորման խնդիր կա, որովհետեւ Սևանի առափնյա տարածքը ըստ էության մոնոպոլիզացվել է եւ ժողովրդից վերցվել է եւ ով ինչ ասես անում է եւ դա լուրջ հարց է, որը պարտադիր պետք է լուծի։ Դուք ասում եք բարձրացրեցի կարծեմ մայիսին, այն որ սարսափելի երաշտ էր տեղ ունենալու այս ամառը։ Միշտ այդ երաշտից հետո այս ամառը, որ ընդհանրապես անձրև չեկավ, դրանից հետո ինչ որ օրինակ գյուղատնտեսության նախարարը չի ասում, ուպս, երաշտը չստացվեց կամ ինչ որ այդպես չէ, գյուղատնտեսության նախարարը չի ասում, գյուղատնտեսության նախարարը ասի, որ մեծ առաջնորդ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ մենք վարեցինք այնպիսի քաղաքականություն, որ արև դուրս եկավ արևելքից եւ մայր մտավ արևմուտքում։ Հա, այդ է Պուտինը ոնց էր թռչունների ներողություն։ Նիկոլ, ի՞նչ պլաներ ունեք մինչև տարվա վերջ։ Քաղաքական ու ոչ քաղաքական, ի՞նչ եք ուզում հասցնել մինչև տարվա վերջ։ Քաղաքական եւ ոչ քաղաքական, գիտեք, առաջկայում ընտրություններ են։
եւ առաջկայում ազգային ժողովի հերթական նստաշրջանն է շարունակվելու աշնանային։ Խնդիրը հետեւյալն է՝ փորձել գտնել լուծումներ, որոնք իսկապես Հայաստանում կբերեն դրական փոփոխությունների, որոնք մարդկանց կհուսադրեն մնալ Հայաստանում։ Այսօր ամենակարևոր խնդիրը դա է, այնպես անել, որ մարդը Հայաստանը ընկալի, որտեղ միտեղ որտեղ կարելի է ապրել, ստեղծագործել, երջանիկ լինել, բարեկեցիկ լինել, եւ ոչ թե միտեղ, որտեղ մնում ենք, այդ տրանզիտի տպավորությունը արդեն թողում Հայաստանը։ Այդ տպավորությունը պետք է ինչ որ կերպ կանգնեցնել, իսկ պետք է ես ես վերջես օդվացով հանդես եկա, որտեղ ամենակարևոր խնդիրը Հայաստանի զարգացման համար հիմա արդեն քիչ է արտագաղթը կանգնեցնել։ Հիմա պետք է պրոցել, մի պրոցես հարուցել, որ սկսվի զանգվածային ներգաղթ, ասես հայերը վերադառնան։ Սփյուռքի նախարարությունը հենց դա էլ անում է, չէ՞, հենց ակտիվ արտադրում է։ Ոչ, Սփյուռքի նախարարությունը դա չի անում։ Սփյուռքի նախարարությունը ասում է, Սփյուռքահայեր ջան, եկեք տուն, ստեղ փող ծախսեք, էլի թողեք գնացեք, փող աշխատեք, էլի եկեք ծախսեք, էլի թողեք գնացեք։ Դուք ակնարկում եք, որ լավ չի աշխատում Սփյուռքի նախարարը։ Ուզում եք ասեք, այդքան արդյունավետ չի։ Ուզում եք ասեք, ամենալավ նախարարությունը չի մոլորակի։ Չի կարելի։ Ունեք no comment-ի տարբերակ։ Չի կարելի, ինչ կան հասկացա։ Լավ, եկեք ներեք վերջին հարցերը։ Հա։ Մի հատ օրենք, որը կուզենայիք, շատ կուզենայիք ընդունվի, այ 3 հոգի ենք ու ձեռնպահ ով էլ մնա, ինձ թվում է կարողanak ընդունել այդ օրենք։ Մի օրենք առաջարկեք, որ հիմա մենք ստեղ ընդունենք։ Մեր Հայազգային կոնգրեսի խմբակցությունը Հրանտ Բագրատյանի հեղինակությամբ շրջանառության մեջ է դրել նվազագույն աշխատավարձը բարձրացրելու եւ 76000 դրամ սահմանելու մասին օրենքի նախագիծ, եւ ես շատ կուզենայի, որ այդ օրենքը ձեռնպայ։ Ոչ, ես կօգնեմ։ Ընդհանրապես մենք ուղղակի ազգային ժողովում այլ կերպ ենք քվեարկում։ Հասկանալի։ Դե մի հատ պետք է ստորագրեք, որ կարողանանք ձեզ բաց թողնել, հա, ինչով գրիչը։ Ահա։ Եթե չգրի, դες ուժեղ սեղմեք բայց։ Հաճույքով։ Շնորհակալություն, բարի ժամանակ։ Հա, մեր հյուրանոցում։ Բարի երձեր հաղորդման։ Շնորհակալություն, Նիկոլ։ Հա, այսքան էր առաջին Արմքոմեզի հյուրանոցը, մի շաբաթ էլ կլինի, երևի։ Էլի կգաք մեր։ Հաճույք։ Երբ է ես հետնալու։ Գիրակի օրը ժամը էսա։ Բայց մյուս հաղորդում չի։ Չէ, դե։ Մենք առաջին հաղթելով լավ հաղորդում։ Չնա առաջին։ Չի չեմ։